Տիկին Հովակիմյան վերջերս հրապարակվեց Իշխան Վահանյանի գործով դատավճիռը, նա պատժվեց 16 տարվա ազատազրկման։ Կխնդրեմ դուք սկսեք գործի մանրամասներից, ի սկզբանե որ թվականին է գործը վարույթ ընդունվել դատարան եւ գործի շրջանակներում քանի ծնող է ձեզ դիմել, որպեսզի ներկայացնեք իրենց եւ ինչպես է ընթացել այս տարիներին այդ դատավարությունը։ Պատերազմից հետո ըստ էության, երբ որ պարզ էր դարձել Իշխան Վահանյանին մեղսագրված արարքը, ինչ որ ինքը կատարել էր, դիմել էր փախուստի, ծնողները բողոք էին ներկայացրել, հաղորդում էին տվել համապատասխան իրավապահ մարմիններին, որ Իշխան Վահանյանի անփոթության հետևանքով երեխաները Խորհրդսարում մնացել էին այնտեղ անպաշտպան, անօգնական, ենթարկվել էին խոճապի էին ենթարկվել եւ որոշ մասը գերեվարվել էր, որոշ մասը ընկել էր շրջափակման մեջ ու երեխաներին օգնություն չէր ցուցաբերվել։ Այդ ամեն ինչը կատարվել էր ըստ էության Իշխան Վահանյանի փախուստի հետևանքով։ Քանի որ Իշխան Վահանյանը չունենալով լուրջ վիրավորում, ինչպես ինքն էր ներկայացնում, որ լուրջ վիրավորվածություն է ունեցել, չունենալով թեթև աստիճանի վիրավորում, երեխաներին թողել էր, իր հետ վերցնելով միակ կապի միջոցը ու դիմել էր փախուստի։ Ըստ էության այդ շրջանակներում, հաղորդման շրջանակներում հենց այդպես էլ հաղորդումը ներկայացվել էր եւ դատարան է գնացել այդ մեղադրանքով։ Գործը դատարան մուտք է եղել 2022 թվականին, 2022 թվականից մինչ 2025 թվականի հոկտեմբերի 10-ը, գործը քննվել է, ի սկզբանե գործը քննվում էր Սյունիքի մարզի Առաջացյանի դատարանում, հետո ծնողների ներկայացուցիչներից, այսինքն մեր փաստաբանական խմբի, որտեղ գտնվել ենք ես եւ Գուրգեն Գրիգորյանը, ով ի սկզբանե միասին նախաքննության պահից մինչ դատաքննության ավարտը եղել ենք երկուսս միասին ենք բոլոր դատական նիստերին մասնակցել եւ նախաքննությանը մասնակցել։ Մեր շնորհիվ գործը կարողացանք բերել ստանդարտության Երևան քաղաք, որպեսզի եւ ծնողներին հարմար լիներ եւ ինչի՞ չէ նաեւ պետության ռեսուրսը փորձեինք այնպես անել, որ պետությունը մեծ ռեսուրս չծախսեր, որովհետև ըստ էության Վարդաշեն քրեակատարողական հիմնարկից էին Ամբաստանյալին տանում ամեն անգամ Գորիս քրեակատարողական ու հետո հետ բերում։ Ինչևէ, դատաքննությունը տևեց 3 տարի եւ մի փոքր ավել, դատաքննության ընթացքում ի հայտ եկան մի շատ հանգամանքներ պատերազմի դրվագների հետ կապված, մասնավորապես բարձրաստիճան սպաների կողմից ցուցաբերած անգործության հետևանքով, որը առաջացրել էր նաև այս դեպքերը, որովհետև ըստ էության ճիշտ է, մենք մեղադրում ենք Իշխան Վահանյանին, բայց այս ամեն ինչի հետևում միայն Իշխան Վահանյանը չի, որ կանգնած է։ Իշխան Վահանյանից վերև կային այլ բարձրաստիճան սպաներ, որոնք նույնպես ցուցաբերել են անփութություն պաշտոնական, անգործություն, ինչը մենք ականատես եղանք ու տեսանք, ինչն էր մեր տարածքների կորուստը, մեր նահանջը, մեր պարտությունը, երեխաների զոհվելը եւ գերեվարվել։ Այն երեխաներն, ովքեր որ վետ են վերադարձել, ունեն մի շարք խնդիրներ, մասնավորապես եւ առողջական եւ հոգեկան խնդիրներ։ Մի խոսքով չփորձեմ չանցնեմ այդ դաշտը ամեն դեպքում։ Տեսեք, դատաքննության ընթացքում որպես դիվիզիայի կորպուսի հրամանատար հարցաքննվեց նաև Կարեն Արուստամյանը, ի թիվս այլ վկաների, որպես բարձրաստիճան գեներալ։ Իր հարցաքննության ժամանակ, չգիտեմ, հետևել եք թե չէ, տեղյակ եք թե ոչ, մեր տված բոլոր հարցադրումներին պատասխանեց, որ ինքը ըստ էության դուրս եկավ, որ ինքը ոչինչից տեղյակ չի եղել, քանի որ իր հարցերի պատասխաններն այդպես էին։ Ինչ հարց տալիս էինք, ասում էր ես չգիտեմ, ինչ չեն զեկուցել, ես տեղյակ չեմ։ Ինչը մի քիչ անիրատեսական է, հնարավոր չէր զինվորական ծառայության մեջ գտնվելով հանդերձ, կատարել ինքնուրույն գործողություն չզեկուցելով վերադաս մարմնին կամ վերադաս մարմնից չստանալով որևէ պատասխան։ Հաղորդում ներկայացրեցինք իր տված ցուցմունքից հետո ծնողների միջոցով հաղորդում ներկայացվեց համապատասխան մարմին հանցագործության վերաբերյալ, մինչև, չգիտեմ, դա պետության կողմից էր կատարվել, թե ինչ, դա զերծ կմնամ հիմա մեկնաբանելուց,
Մինչև մեղադրանք առաջադրվել է, մինչև կարգավիճակ ստանալը մեղադրյալի, Կարեն Արուստամյանը կարողացավ հատել ՀՀ սահմանը եւ տեղափոխվել այս պահի դրությամբ ըստ տեղեկությունների գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում։ Իր հետ միասին ՀՀ սահմանը հատեց նաեւ Արթուր Քարամյանը, ով նույնպես ցուցմունք տվեց դատարանում եւ տվեց էլի այնպիսի ցուցմունքներ, որոնք իր դեմ էին ու իր նկատմամբ նույնպես հաղորդում ներկայացվեց։ Հաղորդում ներկայացվեց նաեւ արդեն նախկին Վաշտի հրամանատար Հայկազ Գրիգորյանի նկատմամբ, ում վերաբերյալ այս պահի դրությամբ գործ է քննվում, գործը գտնվում է հակակոռուպցիոն դատարանում, ու եթե չեմ սխալվում, արդեն վերդիկտ պետք է կայացված լինի։ Տիկին Հովակիմյան Իշխան Վահանյանը դատարանում իր վերջին խոսքի հնարավորության ժամանակ հայտարարեց, որ իրական մեղավորները դրսում են։ Ինչ հետևություններ պետք է անել նրա այս հայտարարությունից։ Ես ասացի, իրական մեղավորները դրսում են, այո, իրական մեղավորները դրսում են։ Պարզապես Իշխան Վահանյանը չօգտվեց իր այդ առիթից, որ կարողանար հստակ ասել, եթե ինքը կարողանար ճիշտ ասել, այս պահի դրությամբ ծնողների կողմից եւ ինչի ոչ միայն ծնողների, այլ ամբողջ ազգաբնակչության կողմից ինքը համարվում է դավաճան։ Եթե իրեն այդ խարազանով ապրելը ավելի պատիվ է բերում, քան իրականությունը պատմելը, դա իր իրավունքն է, ինքն է որոշել ինչպես անի։ Ինքը կարող էր ասել, գոնե ի վերջո ծնողներից մեկն էլ Գեղամը ազգանունը չեմ հիշի հիմա, ում երկու որդիներն են պատերազմի ժամանակ զոհվել, գտնվելով նույն տեղում, նույն Իշխան Վահանյանի հրամանատարության ներքո, ասաց այդ արտահայտությունը, որ ավելի լավ է ասես, որ գոնե մի քիչ թոթափես մեղքդ։ Ի վերջո, տեսեք, այնպես չստացվի, որ մենք գնացել ենք մենակ Իշխան Վահանյանի հետևից, որ Իշխան Վահանյանը դատվի ու ամեն ինչ վերջանա։ Ոչ, մեր նպատակը, մեր իրավաբաններիս նպատակը իդեմս ծնողների եղել է այն, որ իրական մեղավորները պատասխանատվության ենթարկվեն։ Կլինի Իշխան Վահանյան, կլինի Կարեն Արուստամյան, կլինի Արթուր Քարամյան, թե ավելի բարձրաստիճան, մինչև նախարարի մակարդակով ովքեր կլինեն, պետք է բոլորը պատասխան տան։ Մեր նպատակը դա է եղել, ոչ թե ոչ միայն Իշխան Վահանյանով սահմանափակվել, այլ մյուս մեղավորներն էլ պատասխանատվության ենթարկել։ Դա բնականաբար արվում է ծնողների ցանկությամբ, ծնողներն են ցանկացել, ծնողներն են որոշել, ծնողներն են դիմել մեզ, որ մենք պաշտպանենք վերջիններիս իրավունքները։ Մենք որպես հայ, ինչի ոչ նաև որպես զավակ ունեցող ծնող, որպես մարդ որոշել ենք մենք մեր մեջ, որ մենք պետք է օգնենք։ Ու օգնել ենք ինչքան հնարավոր է եղել անմնացորդ, առանց որևէ հետին մտքի, մենք միշտ եղել ենք ծնողների կողքին, գերությունից վերադարձած երեխաների կողքին, վիրավորների կողքին, ովքեր որ ունեցել են մեր կարիքը, մենք իրավական մասով ինչ հնարավոր է եղել կատարել ենք իրենց համար։ Տիկին Հովակիմյան, հիմա երբ արդեն կա դատավճիռը, իսկ ձեզ դիմել էին տասնյակ ծնողներ, զոհված զինծառայողների, անհետ կորածների, ինչպես նաև դիմել էին գերեվարված եւ գերությունից վերադարձած անձինք, հիմա իրենք բավարարված են այս դատավճռից եւ ինչ դիրքորոշում ունեն։ Դատավճռից ըստ էության բավարարված չեն։ Իրենք սպասում էին ավելի բարձր պատժի, առավելագույնին էին սպասում։ Ինչպես գիտեք, մեղադրանքի կողմը հանրային մեղադրողը պահանջել էր 18 տարվա ազատազրկում։ Մենք որպես դժողների ներկայացուցիչներ առավելագույնն էինք ուզել 20 տարի, դատարանը դատավճռում նշեց 16 տարի ազատազրկում։ Այս պահի դրությամբ, քանի դեռ մեր ձեռքի տակ առկա չի ամբողջական տարբերակը դատական ակտի, ես զերծ կմնամ որևէ հայտարարություններ անելուց, որևէ միտք արտահայտելուց։ Տեսեք, ծնողները միաբերան բոլորն ուզում են վերաքննիչ բողոք, ուզում են վիճարկել պատժի մասով, բայց քանի դեռ մենք չունենք դատական ակտը, մենք չենք տեսել, չենք ուսումնասիրել, մենք չենք կարող միանշանակ ասել վերաքննիչ բողոք մեր կողմից կներկայացվի, թե չի ներկայացվի։ Տիկին Հովակիմյան, ձեր նշած անձիկ Կարեն Արուստամյան, Արթուր Քարամյան, Հայկազ Գրիգորյան, իրենք բոլորը հարցաքննվել են։ Այո, հարցաքննվել են։ Նույնիսկ կարիքն առաջացավ լրացուցիչ հարցաքննության Արթուր Քարամյանի
արդեն բնականաբար էլ Հայաստանի Հանրապետությունում չէր։ Դուք ասացիք, որ ծնողների միջոցով իրենց դեմ եք չէ բողոք ներկայացրել։ Այո, հաղորդում կա ներկայացված, այս պայդրությամբ Կարեն Արուստամյանի նկատմամբ մեղադրանք կա առաջադրված, քանի որ Արուստամյանը բացակայում է Հայաստանի Հանրապետությունից, հայտարարվել է նաև հետախուզում։ Դե բնականաբար գործի վարույթն էլ կասեցվել է այս պայդրությամբ, քանի որ հետախուզում կա հայտարարված։ Տիկին Հովակիմյան 2020 թվականից հետո հնչեցին մի շարք կանոններ, ովքեր մեղադրվեցին պետական դավաճանության մեջ, շատ-շատերին նաև մեղադրեցին, որ անգործության հետևանքով են տղաները զոհվել, սակայն շատ քիչ գործերով է, որ կան առաջընթացներ եւ առհասարակ սա երևի թե երկրորդ գործն է, որ կա դատավճիռ, հա, ինչ պատկեր ունենք այս առումով եւ արդյոք հնարավոր է միջև վերջ 2020 թվականի պատերազմի հետևանքները բացահայտել եւ ունենալ դատական վճիռներ։ Տեսեք, վերջից սկսեմ։ 20 թվականի պատերազմական հետևանքների հետևանքով, հա, մեղավորներին պատժելու եւ բացահայտելու ուղղությամբ ես նորից եմ կրկնում, թե ես նաև վստահացում եմ նաև իմ գործընկերոջ անունից, որովհետև ես ավելի քան վստահ եմ, որ ինքն էլ մենք միասին սկսել ենք այս գործը ու որոշել ենք, որ պետք է միասին տանենք, որովհետև սա առաջերտին արդեն պատվի հարց է։ Մենք մեր մասով որպես իրավաբաններ իրավական առումով այն ինչ թույլ է տալիս օրենքը, մենք մինչև վերջ գնալու ենք իրավունքի տեսանկյունից, հա, օրենքով սահմանված կարգով մենք միջև վերջ գնալու ենք, որպեսզի բացահայտենք։ Այլ հարց է, թե իդեմս պետության ինչքան թույլ կտան ոչ թե մեզ, այլ պետական մարմիններին, որպեսզի կարողանան իրականությունը բացահայտեն։ Տիկին Հովակիմյան տարբեր հարթակներում ծնողներն իրենց դժգոհությունն են հայտնում, նշելով, որ իրենք պահանջում են ցմահ ազատազրկում Իշխան Վահանյանի նկատմամբ, կխնդրեմ այստեղ ներկայացնեք այն հոդվածները, որով նա մեղադրվում էր եւ որ իրատեսական չի ամեն դեպքում ցմահ դատապարտելը։ Տեսեք, Իշխան Վահանյանը դատապարտվել է 2003 թվականի քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով եւ 2003 թվականի եւ ներկայիս գործող օրենսդրությամբ ցմահ այդ հոդվածները, որով որ մեղսագրված է Իշխան Վահանյանին, ցմահ ազատազրկում չի նախատեսում։ Հետևաբար ցմահ ազատազրկում ուզելը այլ բան է, ինչ անձը ուզում է, այլ բան է, թե ինչ է օրենքում սահմանված։ Մենք իրավաբաններս առաջնորդվում ենք միայն օրենքներով, հա, ինչ գրված է օրենքում, պետք է մենք գործենք օրենքի շրջանակներում։ Բնականաբար որպես անձ, որպես քաղաքացի, հա, եթե ինձ էլ հարցնեին, ոչ թե որպես իրավաբան, այլ որպես զուտ քաղաքացի, կողմ եմ ցմահ ազատազրկմանը Իշխան Վահանյանի եւ ոչ միայն իրեն, այն բոլոր հրամանատարերին, ովքեր գործել են նման անթույլատրելի արարք։ Բնականաբար ես կողմ կլինեի ցմահ ազատազրկմանը, բայց որպես իրավաբան ես գիտակցում եմ, որ քանի դեռ օրենքում չկա նման կետ, որ այդ հոդվածի համար նախատեսված է ցմահ ազատազրկում, հետևաբար ցմահ ազատազրկում ուզելը, հա, պահանջելը դա անիրատեսական է։ Եվ ասացիք, որ որպես իրավաբան հետևողական եք լինելու բոլոր գործերի հետ կապված, ինչ քայլեր եք նախատեսում, նաև այն անունների մասով, որոնք արդեն հնչեցրեցիք։ Անունների մասով ասացի, ծնողների, հա, ես նորից եմ կրկնում, ես ասեցի որպես իրավաբան, բայց նաև ուզում եմ մեկ անգամ եւս նշել, շեշտել, ես ասեցի իմ խոսքում, մեկ անգամ եւս կրկնեմ, որ բնականաբար դա ծնողների ցանկությունով է լինելու։ Մենք ինքներս ինքնուրույն բնականաբար չենք անի։ Իսկ ծնողները, որ ցանկանում են, որ միահամուռեն ուզում են, որ մեղավորները պատժվեն, դա փաստ է։ Նաև կան անհետ կորացած ինձարայողներ, ովքեր բողոքել են, իսկ ինչ քայլեր են ձեռնարկվում, որպեսզի ծնողները գտնեն իրենց երեխաներին։ Այս մասով ինչ տեղեկություններ դուք մեր մասով որպես իրավաբաններ մենք այս մասին տեղեկություն մեր մասով կատարվելիք չունեմ, որ հայտնեմ ձեզ, հետևում ենք պետական համակարգով ինչ է կատարվում, թերևս այդքանն է։ Վերջերս նաև ձերբակալվեց, ապա կալանավորվեց անհետ կորած Սինծառայողի հարազատ Արսեն Ղուկասյանը, հա, ինչպես եք վերաբերվում նման գործելավոճին, որովհետև ծնողները փաստացի հենց ձայն են բարձրացնում, արդեն 5 տարի է փորձում են գտնել իրենց հարազատին, բայց փաստացի ստացվեց, որ կալանավորվում են, հա։ Ես ցանկանում եմ նաև հավելել, որ պատերազմից հետո
այս ծնողների խմբում էին նաև այն ծնողները, ում երեխաները զոհվեցին պատերազմից հետո, մասնավորապես դեկտեմբերի 27-ին։ Եթե կհիշեք, դեկտեմբերի սկզբներին լուր տարածվեց, որ 6 զինծառայող ողջ է մնացել ու կարողացել է դուրս գալ։ 6 զինծառայողներն էլ են եկել ու ցուցմունք տվել դատարանում, ըստ էության 6-ն էլ ասացին, որ իրականում Իշխան Վահանյանի մեղքով է եղել հիմնականում։ Պատմեցին գործի դեպքի վերաբերյալ մանրամասներ այնտեղ երեխաները չեմ վարանի ասեմ նաև Մանուկ Բադալյանի մասով ասացին, որ ինչքան վատ է վարվել երեխաների հետ Մանուկ Բադալյանը էլի հրամանատար է եղել այդ թևի հարավային թևի հրամանատարներից է եղել, որ շատ վատ է վարվել երեխաների հետ ու երեխաների մեջ դա մնացել էր ցուցմունքներում էլ կա եթե կհետաքրքրի կարող եք արձանագրություններով կարծեմ չէ որքանով որ գիտեմ այս պահին չի շարունակում պաշտոնավարել երեխաների ողջ դուրս գալուց հետո 6 զինվորներ մնացել էին էլի ում ադրբեջանցիները գտել էին մարտի էին բռնվել երեխաների հետ բնականաբար անհավասար մարտի պայմաններում 6-18 տարեկան անփորձ զինվոր երեխաներ ովքեր սոված, ցրտահարված, մրսած գտնվել էին այդ տան վերնահարկում ու երեխաների հետ մարտի բռնվելու ընթացքում անհավասար մարտի արդյունքներում երեխաները զոհվել էին